2016 թվականը բարդ տարիեր, բայց հաջողվել է պատվով հաղթահարել։ Ֆինանսների նախարարը ասածը թվերով է հիմնավորում։ Առաջխատանքները հարկային եկամուտների մասով ամբողջությամբ կատարել ենք 31.5 տասորդական միլիարդ դրամի փոխարեն, մենք բյուջեի ենք ապահովել 32 միլիարդ 353.4 տասորդական միլիոն դրամի չափով մուտքեր։ Մուտքերի պլանավորված մակարդակի ապահովումը թույլ է տվել, որ ծախսերի պլանավորված ծավալներն էլ կատարվեն, Սպարտակ Թևոսյանը վստահեցնում է, արվել է։ Ծրագրերը հիմնականում կատարվել են, այն բոլոր սոցիալական ծրագրերը, որ նախատեսված է եղել նախորդ տարվա բյուջեում, որոնց մեջ մտնում է աշխատավարձերը, թոշակները եւ մնացած սոցիալական ուղղությունները ամբողջությամբ ապահովվել են։ Արայիկ Դոլուխանյանը լավ գիտի, ով ինչ ջանքեր է գործադրել պլանները կատարելու համար, վերլուծելու վստահեցնում է, հաջողությունը ընդհանուր աշխատանքի արդյունք է։ Աշխատող ժամակարժային պլան առաջադրանքները կատարվել են բոլոր սպասարկող ստորաբաժանների կողմից, իսկ նախորդ տարվա բյուջեի մուտքերի մակարդակը գերազանցվել է միայն աշխատողի հարկային տեսչության կողմից։ Աճի շարքը ստուգումներին վերաբերող հատվածում է ընդդատվում 2015-ի համեմատ ստուգումների թիվը գրեթե նույնն է, դրանց արդյունքում լրացուցիչ հաշվարկված գումարը կրկնակի պակասել է։ Դա լավ է թե վատ է, հարցնում է Սպարտակ Թևոսյանը։ Լավ է, վստահեցնում է Արայիկ Դոլուխանյանը, դա համարելով կանխարգելիչ բացատրական աշխատանքների արդյունք։ Հարկային եկամուտների առյուծի բաժինը ապահովել են խոշոր հարկ վճարողների վարչությունում գրանցված հարկատունները։ Պլանավորված 22.600.000 դրամ ցուցանիշը գերազանցել է 1.9% կամ 426.8 միլիոն դրամով։ Ընդհանուր առմամբ վարչությունում հաշվառված հարկ վճարողների կողմից ապահովել է ԼՂ պետական բյուջեի մուտքագրված հարկային եկամուտների և պետական դուրքի 71.2%։ Ապահովված մուտքերի ծավալով երկրորդ տեղում Ստեփանակերտի հարկային տեսչությունն է։ Նախարարը ձեռքբերումները գնահատում է հանձնարարականը գրանցված, բայց չգործող տնտեսվարողների ցանկը մաքրելուն է վերաբերում։ Ստեփանակերտում գրանցված չգործողները իրենց թվով գերազանցում են գործողներին։ Մյուս շրջանների հարկային տեսչությունների պատասխանատուներն էլ ընդհանուր ձեռքբերումների մեջ իրենց բաժինն են ներկայացրել։ Շահումյանի շրջանի պատասխանատուին նախարարը լրացուցիչ հարցուն էր, արդյոք Վարդենիս Մարտակերտ ճանապարհի կառուցումը դրական տեղաշարժ խոստանում է։ Պատասխանը դրական է, նախանշաններ արդեն կան, օպերատիվ հետախուզական աշխատանքներ, հայցային աշխատանքների կազմակերպում, պատասխանատուները զեկուցում են ինչ, որտեղ, երբ, նաև հետևում են, որ կառավարության սահմանած արտոնությունները չարաշահումների առիթ չդառնան, արդեն նման փորձերի կանխման դեպքեր էլ կան, ներմուծման ծավալը կրճատվել է, արտահանման ծավալը աճել, երկու դեպքում մել հիմնական բեռը Աղավնոյի հսկիչ կետինն է։ Ֆինանսական վերահսկողություն, աշխատանք հաշվապահական և աուդիտորական համայնքի և նոր ծրագրերի հետ, օրենսդրական դաշտի կատարելագործում և հանրային իրազեկում, պատասխանատուները թվարկում են 2016-ին ինչ են հասցրել կատարել։ Կատարածը նախարարը գնահատում է և վստահեցնում, երկրի ղեկավարությունն էլ գնահատում է։ Նախագահի հրամանագրով ֆինանսների նախարարության մի խումբ աշխատակիցներ պետական պարգևների են արժանացել, ոմանք պարգևները արդեն նախագահի ձեռքից են ստացել։ Մյուսներին Սպարտակ Թևոսյանն է հանձնել երախտագիտություն մեդալները։ Թող հերթագրվեն մնացածները, ինձում է բոլորը լեր կխասնեն պարտիաները, բայց այնուամենայնիվ մեկ անգամ եւս ասեմ, որ սա ավանս է։ Ավանսով ու բավական ծանր բեռով Ֆիննախը 2017 է մտել, հունվարի ցուցանիշները հուսադրող են, խորհրդակցությանը տարվա անելիքների հիմնական շեշտադրումներն են հստակեցվել։ Նորեր Հովսեփյան, Բենյամին Ղարախանյան, օր։